Հարգելի պատգամավորներ, քվեարկում ենք քննարկված հարցերը։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության նախագահի ներկայացրած 2015 թվականի դեկտեմբերի 23-ին Մոսկվայում ստորագրված Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հակաօդային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգ ստեղծելու մասին համաձայնագիրը վավերացնելու մասին հարցը։ Քվեարկություն։ Ախր վարման կարգով էս 10 օրը հա լսում ենք, խնդրեմ պարոն Ուրուխանյան։ Պարոն Սահակյան, 10 օրը վարման կարգով ինձանից եք լսել, ես կարծում էի դուք հետաքրքրությամբ միշտ լսում եք իմ հազվադեպ, հազվագյուտ, ճիշտ պահին ընտրված և դիպուկ դիտարկումները։ Հիմա դիպուկ դիտարկումներից շարքին պատկանում է հետևյալը. Լավն է սույն նախաձեռնությունը և լավ է իրագործվելու, թե ոչ ցույց կտա ժամանակը և Աստված մի արասցե երկրիս համար վտանգավոր պահերը։ Իսկ այժմ մեր հասարակության մեջ այդ նախագծի վերաբերյալ կա տարակուսանք զգալի հատվածի մոտ, թյուր ըմբռնում կամ ոչ ընկալում, և պետք է բարի լինել հանրության հետ հաշվի նստել։ Ես այս դահլիճում ձգտել եմ ու շարունակում եմ ձգտել և շարունակելու եմ ձգտել ներկայացնել հնարավորինս բոլոր շերտերի կարծիքը, այդ պատճառով իսկ դեմ եմ քվեարկելու սույն նախագծին։ Շնորհակալ եմ։ Քվեարկություն։ Կողմ 102 դեմ 8 ձեռնպազրով որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության նախագահի ներկայացրած Հայաստանի Հանրապետության և վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի միջև 2016 թվականի ապրիլի 5-ին ստորագրված Կոտայքի և Գեղարքունիքի կոչ թափոնների կառավարման ծրագիր վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 88 դեմ 9 ձեռնպատ 12 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության նախագահի ներկայացրած Հայաստանի Հանրապետության և Եվրոպական ներդրումային բանկի միջև 2016 թվականի մարտի 22-ին և 2016 թվականի ապրիլի 15-ին ստորագրված սահմանային անցակետեր և ենթակառուցվածք Հայաստանի Հանրապետության Բագրատաշենի, Բավարիայի և Գոգավանի սահմանային անցակետերի արդիականացում ֆինանսական պայմանագիրը 3 փոփոխությունը վերացնելու մասին հարցը։ Ինչ է եղել, որ ծիծաղում են։ Քվեարկություն։ Քվեարկություն։ Կողմ 91 դեմ 6 ձեռնպատ 11 Կողմ 93 դեմ 6 ձեռնպատ 11 որոշումն ընդունվել է։ Ես խնդրում եմ հանգիստ նստեք, որովհետև քվեարկությունները շատ-շատ են, վերջում նոր կխոսեք։ Քվեարկության է դրվում Կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին ԵՒԿ-ից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 102 դեմ
Գրե։ Կողմ 104 դեմ 5 դերնպա 2 որոշումը ընդունվել է։ Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված դոմային անասնաբուծության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 107 դեմ չունենք, ձեր նպահ 1 որոշումն ընդունվել է։ Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված ապրանքային նշանների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 100 դեմ 2 ձեր նպա 7 որոշումն ընդունվել է։ Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված աշխարհագրական նշումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 108 դեմ ձեր նպա չունենք, որոշումն ընդունվել է։ Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված հաստատագրված վճարների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 104 դեմ 2 ձեր նպա 3 որոշումն ընդունվել է։ Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված ինկասացիայի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 102 դեմ չունենք, ձեր նպա 3 որոշումն ընդունվել է։ Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 107 դեմ չունենք, ձեր նպա 1 որոշումն ընդունվել է։ Կողմ 108 դեմ չունենք, ձեր նպա 1 որոշումն ընդունվել է։ Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 107 դեմ 1 ձեր նպա չունենք, որոշումն ընդունվել է։ Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված օրգանական
Յուղատ ընտերության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագիծը առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 108 դեմ ձեռնպատչուն ենք, որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված պետական պարտքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին, օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 87 դեմ 5 ձեռնպատասխանեց, որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված էլեկտրոն նվաճումների պահպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 106 դեմ չունենք, ձեռնպա 2 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված բրկարար ուժերի եւ բրկարարի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին, օրենքի նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Նիկոլ Փաշինյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Իմ ասածը թեմայի հետ հետևյալ առնչություն ունի, պարոնակ եւ տիկնայք, ուրեմն արթիկում տեղի ունեցած ջրհեղեղից հետո անկախության 25 եւ պրոշյան 21 հասցեում ջուրը լճացել է եւ տեղի բնակիչները ահազանգում են, որ նեխման պրոցես է սկսել եւ այնտեղ պետք են պոմպեր համապատասխան դրանք այդ տարածքից հեռացնելու համար։ Իհարկե կառավարությունը տեղյակ է, արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղյակ է։ Ես պարզապես ցանկացա եւս մեկ անգամ ուշադրություն հրավիրել այս խնդրի վրա, որովհետեւ տեղի բնակիչները ահազանգում են, որ շոքի եւ նեխ պատճառով ջուրը նեխում է եւ կարող է դառնալ պոտենցիալ վարակի աղբյուր։ Կարծում եմ, որ պետք է հրատապ այս խնդրով զբաղվել եւ հարցը լուծել։ Շնորհակալություն։ Եղավ, կփորձենք օգնել, եթե դա այդպես է։ Այժմ քվեարկություն։ Կողմ 107 դեմ չունենք, ձեռնպա 1 որոշումն ընդունվել է։ Բարի ճանապարհ այսօրվա համար։